Մարզային եթերում իր աշխատանքն է սկսում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Նորմել բժշկական կենտրոնը շարունակում է համալրել մատուցվող ծառայությունները նոր որակյալ և ժամանակակից սարքավորումներով։ Կենտրոնի կողմից հերթական առաջարկը կհետաքրքրի հատկապես հավասարակշռական ֆունկցիայի հետ կապված խնդիրներ ունեցող անձանց։ Սարգիս Գոքորյանն է ծանոթացել կենտրոնի նոր առաջարկներին։ Հաշվի առնելով հասարակության առջև պատասխանատվությունը մշտապես նոր սարքավորումներով և բարձր որակավորում ունեցող անձնակազմով համալրվելու առաքելությունը, Նորմետ բժշկական կենտրոնը իր այցելուներին մատուցում է հերթական անակնկալը։ Իթևս այլ ծառայությունների այստեղ կատարվում է նաև ծայրամասային և կենտրոնական վեստիբուլյար ախտահարումների ախտորոշում։ Այժմ հիշյալ ախտահարումներն առավել հեշտ են ախտորոշվում, շնորհիվ Նորմետ բժշկական կենտրոնում առկա գերժամանակակից սարքավորումների։ Կենտրոնի ականջանի արդյունքում բանության կաբինետը համալրվել է նոր և ժամանակակից ստանդարտներին համապատասխան սարքավորումներով։ Ականջանի արթաբանությունը ուսումնասիրում է մարդու լսողական և հավասարակշռական ֆունկցիայի խանգարման պատճառները։ Հետազոտությունն իրականացվում է գործիքային հետազոտությունների միջոցով, իսկ հավասարակշռության ֆունկցիայի գործիքային հետազոտությունը հնարավոր է իրականացնել միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ Հայաստանում հագեցած համապատասխան ժամանակակից սարքավորում։ Խոսքը վեստիբուլյար վեստիբուլոմետրիայի մասին է, այսինքն որի շնորհիվ իրականացվում է ճշգրիտ ախտորոշում նորագույն սարքավորման միջոցով, դա իրականացվում է միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ այդ սարքավորումը ամբողջ Հայաստանում։ Հանրապետությունում եզակի այս ծառայությունը վիդեոկոլոգրաֆիան ցավոտ պրոցեդուրա չէ և կատարվում է սկսած 12 տարեկանից։ Այն իր մեջ ներառում է հետևյալ տեստերը. Հայացքով սահուն հետևելու, հայացքի ֆիքսման տեստ, սակադային և օպտոկինետիկ տեստեր։ Այս տեստերի օգնությամբ կարելի է բացահայտել կամ բացառել կենտրոնական նյարդային համակարգի պաթոլոգիայի պատճառով առաջացող խանգարումները, որոնց դեպքում առավել տարածված գանգատներն են գլխապտույտը, հավասարակշռության և կոորդինացիայի խանգարումները, լսողության անկումը, սրտխառնոցը, փսխումը և այլն։ Դա կոմպյուտերային է և օբյեկտիվ է, այսինքն այստեղ մարդու գործոնը բացակայում է։ Առաջինը, երկրորդը նա հեշտացնում է հետազոտությունը և տալիս է լիարժեք ինֆորմացիա վեստիբուլյար ապարատի ֆունկցիայի խանգարման մասին և բացի դրանից նա ժամանակի մեջ ավելի կարճ է տևում, քան հնագույն մեթոդներով իրականացվող հավասարակշռական ֆունկցիայի հետազոտությունը։ Հիմնվելով հետազոտության տվյալների և ախտորոշման հիման վրա, լսողական ֆունկցիայի խանգարման բուժումը կարող է իրականացվել կամ դեղորայքային կամ վիրահատական ճանապարով, կախված հավասարակշռության ֆունկցիայի խանգարման տեսակից և ախտորոշումից։ Բուժումը կարող է իրականացվել նաև վերականգնողական հատուկ վարժությունների միջոցով, ինչը ևս կարելի է կատարել տեղում Նորմետ բժշկական կենտրոնի ականջանի արթաբանության նորագույն սարքավորումներով համալրված կաբինետում։ Իմանալով արդեն պատճառը, տևողությունները բուժման տարբեր են։ Դա կարող լինել երկարատև և կրկնվել տարին 2 անգամ կուրսը բուժման, դա կարող է լինել կարճատև բուժման կոնսերվատիվ դեղորայքային նկատի ունեմ և կարող է լինել զուտ մի քանի ժամվա վարժությունների շնորհիվ։ Նորմետ բժշկական կենտրոնը հավատարիմ իր որդեգրած սկզբունքներին մշտապես հոգում է նաև մարզաբնակ քաղաքացիների մասին։ Վերոնշյալ գանգատների դեպքում քաղաքացիները նախ կարող են դիմել Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոնի մասնաճյուղ, որտեղ ըստ անհրաժեշտության տեղի մասնագետները տեսակապի միջոցով կապ կհաստատեն մայրաքաղաքի իրենց գործընկերների հետ, որից հետո միայն հարկ եղած դեպքում այցելուները կուղեգրվեն Նորմետի Երևանյան մասնաճյուղ։ Այս կերպ Նորմետ բժշկական կենտրոնի բուժանձնակազմը բացառում է այցելուների անհարկի տեղափոխությունը մայրաքաղաք, խնայելով այցելուների թե ժամանակը և թե ֆինանսական միջոցները։ Սարգիս Գոքորյան, Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։ Հերթական ակցիան Նորմետ բժշկական կենտրոնում, դենսիտոմետրիա 50% զեղչով, ընդամենը 6000 դրամով։ Հետազոտությունն իրականացնող բացառիկ սարքավորման միջոցով հնարավոր է ախտորոշել և կանխարգելել օստեոպորոզ հիվանդությունը։
Հերթագրվելու համար անհրաժեշտ է այցելել Վանաձորում գործող Նորմետ կամ զանգահարել 0322-24990։ Բացառիկ ակցիա Նորմետ բժշկական կենտրոնի կողմից, Վահանաձև կեղծի հետազոտությունը ընդամենը 1500 դրամով։ Տեղեկությունների և հերթագրվելու համար զանգահարել 0322-41164 և 055-42-22-01 հեռախոսահամարներով։ Նորմետ բժշկական կենտրոն, մեկ քայլ առաջ Հայաստանի առողջապահական համակարգում։ Շարունակում ենք թողարկումը, այս պահին մոլորակի տաղավարում հյուրընկալել ենք նշնչվելով Հայաստանից պրոյեկտի հայաստանյան ղեկավար Մանվել Ալևորյանին, իտալացի լուսանկարիչ Ջովանի Վեգին և թարգմանության հարցում մեզ կոգնի Հասմիկ Բլիկյանը։ Խնդրեմ, պարոնայք, ներկայացրեք, թե ինչ նախաձեռնություն, ինչ պրոյեկտ է իրականացվում այստեղ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ներշնչվելով Հայաստանից միջազգային մշակութային պրոյեկտը, որի առաջին, այսպես ասած, պիլոտային տարբերակով ենք սկսենք փորձարկել, նրա առաջի փուլը այսօրվանից սկսում է, իրենից ներկայացնում է Հայաստանի մշակույթի ներկայացումը արտերկրում, և առաջի երկիրը, որ հետաքրքրված էր դրանում, դա մեր իտալացի գործընկերներն էին, Աննա Պավլովա Network միջազգային ասոցիացիան, և տեսնելով մեր ճարտարապետությունը, մեր պարարվեստը, նրանք շատ ոգևորվեցին, և 3 ամիս տևած մեր բանակցությունները, այսպես ասած, այսօր տվեց իր առաջին արդյունքը, և մեր Ջովանին արդեն Հայաստանում է, ով կնկարի այդ ամբողջը և կցուցադրի Իտալիայում։ Շատ լավ, նախ ողջունենք նաև մեր հյուրին, հարգելի Ջովանի Վեգի, խնդրեմ խոսեք, թե Հայաստան այցը ինչ է տալու ձեզ և ինչ կտա պրոյեկտին։ Գիտեմ, որ դիտումներին եք արդեն մասնակցել, ինչ տպավորություններ ունեք։ Դիկոնո կե իլ վիզիտո ին Արմենիա կե կոզա դեվե դարե ալեյ է ապրոջետո է անկե պերի իմպրեսիոնի վոլոնո սապերը։ Դիչամո կե innanzitutto è un progetto internazionale, grazie ad Anna Pavlova e al direttore. Quello che deve dare è semplicemente far vedere al resto del mondo com'è la tradizione, la cultura di questo popolo. E da quel poco che al momento ho visto, diciamo che è sicuramente una cosa molto ricca. Նշում է, որ այս ծրագիրը իրականացել է նաև Աննա Պավլովայի շնորհիվ և միջազգային ծրագիր է, ցանկանում է ցույց տալ Հայաստանի մշակույթը Եվրոպային և ամբողջ աշխարհին։ Շատ լավ, շատ հաճելի է։ Խնդրեմ նաև ներկայացնեք, հորովել երկի պարի ասամբ է ներգրաված այս ծրագրում, ինչքանով է ներգրավվածությունը, ինչպես պետք է ներկայացնի։ Երկար տարիներ աշխատելով հորովել երկի պարի ասամբլու որպես պարող և փորձավար, շատ հաճախ է մտածում, ինչ կարելի էր անել, որ մեր անսամբլը իր հմայքով մեր այս տեխնոլոգիական առաջընթացի դարում ներկայանար աշխարհին, և փաստորեն այդ մտածումի արդյունքը եղավ, ուրեմն հորովել երկի պարի անսամբլի պարողները Սանահիմի, Հաղպատի, Օձունի, Աղթալայի միջավայրում կփորձեն, այսպես ասած, լրացնել հայկական ճարտարապետությունը իրենց պարային պլաստիկայով, ինչը մեր սիրելի Ջովանին կհավերժացնի, և մենք կունենանք լուսանկարչության բացառիկ գեղեցիկ նմուշներ հույս ունենք։ Այս պահին որ փուլում է աշխատանքները։ Այս պահին արդեն նա խմբին տեսավ, խմբի պարացանքին ծանոթացավ, նախնական ֆոտոնկարահանումներ իրականացրեց, որպեսզի հասկանա, թե ինչ պետք է նկարի և ոնց։ Վաղը մեզ արդեն սպասում են ծանր աշխատանքային օրեր, 2 նկարահանման օր, և հույս ունեմ, որ արդյունքը կլինի դրական։ Երբանից եք մեկնարկել աշխատանքները և երբ եք ցանկանում ավարտին հասցնել։ Բանակցային գործընթացը տևեց 3 ամիս, մեր գործընկերները իտալացի մեծ ցանկություն ունեին, բայց նրանց վստահություն էր պետք, որպեսզի այդպեսի լուրջ ֆոտոնկարչին Հայաստան ուղարկեն, և դա ստացվեց։ Դրանում մեծ էր դերը մեր հայկական բացառիկ ճարտարապետության, երբ որ ես նկարները ուղարկում եմ նրանց, մեծ է դերը նաև անսամբլի ընտրության հարցում, որովհետև նրանք ծանոթացան անսամբլի պարացանքին որոշակի վիդեո հատվածներից, ու ստացվեց
այսպես ասած համաձայնությունը։ Հիմա մենք գտնվում ենք առաջի փուլում մեր պրոյեկտի, որը իրենից ներկայացնում է ֆոտոնկարների նկարահանման պրոցեսը։ Երկրորդ փուլը կլինի այդ նկարների պատրաստի, նկարների ցուցադրությունը Իտալիայում, եւ երրորդ փուլը կլինի այդ նույն նկարների ցուցադրությունը Հայաստանում եւ դրան նվիրված ողջ պրոյեկտի նվիրված ֆոտոալբոմի տպագրությունը։ Շատ լավ, հաջորդ հարցս ուղեմ գրքին Մեթյուրին։ Ինչպես գիտենք, Լոռու մարզը հարուստ է եւ առհասարակ Հայաստանը հարուստ է գեղեցիկ բնության վայրերով, գեղեցիկ ճարտարապետությամբ։ Ինչպես է կատարվել ընտրությունը եւ ինչպես եք պատկերացնում այդ նկարների, ֆոտոնկարների ալբոմի կառուցումը։ Ինչ պետք է ներառված լինի։ Իչեք է il nostro regione Armenia arricco con il belli posti naturali e chiedono come ha scelto di fare le foto così. Diciamo che le fotografie devono semplicemente raccontare, e possono raccontare sia i monumenti ma anche e soprattutto la vita e diciamo così l'arte di questo paese. Նշում է, որ նկարները պատմում են կյանքը եւ մշակույթը, այսպիսով նկարները պիտի ցույց տան այդ բոլորը։ Շատ լավ, քանի որ անվանի հերթակավոր լուսանկարիչը կընտրեի պատմեր, թե ինչպես ցանկություն հայտնեց Հայաստան գալու եւ այս արվեստի գործերը ստեղծելու։ Per quanto lei è noto dappertutto, vogliono sapere come ha deciso di venire qua. La colpa, tra virgolette ovviamente, è di Giulia Cascina. Chakertneri mech merk Giulia Cascina in. Che è una delle responsabili del network di Anna Pavlova. Vor patasxanatu e Anna Pavlovai kaiki. Mi ha fatto vedere alcuni vostri monumenti storici. Natsitsetvel naev mech haytni inchvor patmakan vayrerits voroshnere. E in due minuti ho deciso di venire. Ya pieshku ropeyun voroshets gal. Amo ambientare fotografie di danza in musei o in luoghi d'arte. Սիրում է նկարել նկարներ պարերի, հայտնի վայրերի։ E molto della mia attività appunto è stata fatta in grandi musei italiani e non solo. Եվ իր գործողությունների հիմնական մասը իտալական թանգարաններում են։ Լավ, ինչքանով ձեզ դուր եկավ, իդեմ արդեն դիտումը եղել է փակ դիտումը, ինչքանով ձեզ դուր եկավ որովելի պարողների պլաստիկան, կեցվածքը, պարիշարժումները, հայկականությունը։ Come lei ha piaciuto la danza come hanno come i lo spettacolo di oggi. Beh, diciamo che è un abbinamento molto forte tra la forza maschile e l'eleganza femminile. Նշում է, որ հագուստը տղաների համար ուժեղ զոր էր, իսկ աղջիկների հագուստը ավելի հեզ։ Tutto questo con abiti stupendi. Այս ամեն ինչը հիանալի հագուստ էր ձևավորում։ Այսինքն մոտավոր կերպով կարելի է արդեն պատկերացնել, թե ինչպիսի ֆոտոալբոմի մասին է խոսքը գնում։ Կա դա նման կլինի արդյոք նախորդներին, թե սա այլ կերպ է պատկերացնում։ Come lei immagine questi tutte le fotografie devono essere simili quelli del prossimi o deve essere unico? Non ho capito che cosa intende, cioè essere prossimo, cioè della serie. Quelli che lei ha fatto prima deve essere differente, differente. Assolutamente differente. Mian Shanak Talber Pitilin. Una cosa è lo stile personale del fotografo e questo si riconosce. Kanibor nkarich piti unena ir voch'e yev ink'a dranov piti tarbervi. Un'altra cosa è quello che faremo in questi giorni, nel senso che cambiano persone, luoghi, però diciamo così che ogni luogo racconta la propria storia. Մեկ այլ բան է, որ պիտի պատմեն այդ նկարները այն վայրերի մասին, որոնք որտեղ որ պիտի նկարվեն, եւ
Մենք պարոն Ջովանին, մեր մշակութային կենտրոնը, դեպարտիստը եւ մշակութային կենտրոնը Հայաստանում կազմակերպում այս ամբողջը, եւ մեր գործընկերները Աննա Պավլովա Network-ը, Ջուլիա Կաշչինան, ում նշեց Ջովանին, բոլորս ուզում ենք շնորհակալություն հայտնել այս փուլում մեզ աջակցելու համար, որովհետեւ առանց որևէ աջակցության հնարավորություն չենք ունենա այսքան մեծ գործ բռնելու։ Մեր շնորհակալությունը հայտնել քաղաքապետարանին, Վանաձորի քաղաքապետարանին մեզ աջակցելու համար, Լոռու մարզպետարանին, պարոն Ալբանդյանին մեզ աջակցության համար, Ֆորտունա հեռուստաընկերությանը, որտեղ նրանք միշտ մեր կողքին են կանգնած մեր մշակութային նախաձեռնությունների, Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի տնօրինությանը մեզ տալու համար իրենց բեմ, իրենց տարածք, որտեղ այնտեղ կան բավականին լավ պրոֆեսիոնալ լույսեր, և մեր կենտրոնի կողմից կուզենք շնորհակալություն հայտնել Տերյան մշակութային կենտրոնին, Երևանի Տերյան մշակութային կենտրոնին, որոնք ևս մասնակցում են պրոյեկտին, որոնց հրաշալի և բացառիկ տարածները կկրեն մեր պարողները նկարահանումների ժամանակ, ինչը էլ ավելի ճոխ և լավ պատկերացում կկազմի, կստեղծի մեր իտալացի հանդիսատեսի մոտ։ Շատ լավ, իսկ շնորհանդես տեսանկարահանումների տեսքով կամ համացանցային ակնկալել։ Մեր 3 օրվա աշխատանքի արդյունքը մենք կփորձենք վիդեո նյութի տեսքով, այսպես ասած, ներկայացնել կփորձենք, որովհետև մեզ հետ այս պրոցեսում նաև ուրիշ լուսանկարիչ է մասնակցում, ով պրոցեսն է նկարահանում, և ներկայացնենք մեր հանրությանը, բայց նկարները սպասեք Աշնանը։ Նկարները պատրաստի արդեն, մենք կունենանք Աշնանը, մինչ այդ ոչինչ չենք ցույց տա։ Լավ, ձեր նախաձեռնությանում աղթենք հաջող ընթացք և ակնկալենք գեղեցիկ տեսա և ֆոտո նկարահանումներ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ նշնչվելով Հայաստանից պրոյեկտի հայաստանյան ներկայացուցիչ և ղեկավար Մանուել Ալևորյանն էր մեր հյուրը, Ջովանի Վեկին իտալացի լուսանկարիչ, և թարգմանչության գործում օգնում էր Հասմիկ Բլիկյանը։ Այս մասին ունենք նաև տեսանյութ, որը պատրաստել է իմ գործընկեր Մարիամ Գալոյանը, խնդրեմ դիտենք։ Վանաձորի հորովելի հերթական նվաճումը թույլ կտա աշխարհին ներկայացնել հայկական պարարվեստի շքեղությունը համեմված լորվա պատմամշակութային վայրերի առանձնահատկություններով։ Արտիստը մշակութային կենտրոնը, չնայած նրան, որ իր գործունեությունը սկսել է ոչ շատ վաղուց, արդեն բավականին մեծ աշխատանք է հասցրել կատարել Վանաձորում պարարվեստի զարգացմանը նպաստելու համար։ Այլազգի պարուսուցների հետ միշտ շարք մասնագիտական դասեր անցկացնելուց հետո մշակութային կենտրոնը իր գործընկերոջ Իտալիայում գործող Աննա Պավլովա Network մշակութային ասոցիացիայի հետ համատեղ իրականացնում է Inspired by Armenia, ներշնչվելով Հայաստանից անվանումով նախագիծը։ Ասենք, որ պրոյեկտում ներգրաված են Վանաձորի հորովել երկիպարի անսամբլ իր պարային մասով և երաժշտական մասով, և կուզենայինք ասել նաև, որ առաջի փուլի ընթացքում մեր ծրագրի կատարման մեզ աջակցել է Վանաձորի քաղաքապետարանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի գլխավորությամբ, Լոռու մարզպետը պարոն Արթուր Շնալբանդյանի գլխավորությամբ, ինչպես նաև մեր մշտական ինֆորմացիոն հովանավորը Ֆորտունա հեռուստաընկերությունը։ Ծրագրին աջակցել են նաև Տերյան մշակութային կենտրոնը և Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնը։ Մենք որոշեցինք, որ որպեսզի նրանք լինեն ոչ միայն պարային հագուստով, այլ ներկայացնեն իսկական հայկական տարազ, ինչպիսին է եղել, տրամադրենք հագուստներ, որպեսզի լուսանկարներում արտահայտվի իրական մշակույթը, և լուսանկարներում լինեն և ասեղնագործությունները, և երևա թե ինչպիսին է եղել հնում տարազը։ Ծրագրի շրջանակներում Հայաստանը ժամանել իտալացի լուսանկարիչ Ջովանի Վեկին, ով լուսանկարների միջոցով ցույց կտա հայկական պարարվեստը Լոռու մարզի պատմական հուշարձանների հետ միասին։ Ծրագիրը մեկնարկել է Վանաձորում, ապա մասնակիցները կայցել են Սանահին, Հաղպատ, Օձունի և Աղթալայի վանական համալիրներ։ Ես մինչ օրս գրեթե չեմ ճանաչել Հայաստանի մշակույթը, և այդ իսկ պատճառով ընտրել եմ Հայաստանը և հայկական մշակույթը, որ արդեն մոտիկից ծանոթանամ։ Երբ ինձ խնդրեցին միանալ այս ծրագրին, ես միանգամից համաձայնեցի։ Լուսանկարները միավորելով հայկական արվեստի տարբեր ճյուղերը լիովին կարտացոլ են հայկական մշակույթը և պատմությունը։ Այս ծրագիրը կնպաստի ոչ միայն հայկական արվեստի և պատմական հուշարձանների հանրահարչակմանը, այլև կխթանի արտաքին տուրիզմի զարգացումը Լոռու մարզում։ Ծրագիրը կեզրափակի Հռոմում կանալիկ ցուցահանդեսը, որտեղ կներկայացվեն Ջովանի Վեգի լուսանկարները, որոնք կարվեն առաջիկա օրերին Լոռու մարզում։ Ցուցահանդեսից դուրս չեն մնա նաև հայկական տարազներն ու խոհանոցները։
հյուրանոցը։ Ծրագիրը կունենա շարունակական բնույթ եւ դրա շրջանակներ ընդլայնելով կընդգրկվեն Հայաստանի տարբեր շրջանները իրենց պատմամշակութային հուշարձաններով։ Մարիամ Գալոյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կախատեսումներին Անի Մարուկյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Իսկ հայ եղանակի մասին հանրապետության տարածքում հունիսի 10-ին օդի ջերմաստիճանն է ապես չի փոխվի։ 11-ին կնվազի 2-ից 4 աստիճանով, իսկ հա 12-ից 13-ի երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում, 10-ից 11-ը կեսօրից հետո շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Դաշիշ քաղաքում սպասվում է 12-ից հերեկը մինչև 23 աստիճան տաքություն, առավելապես առանց տեղումների եղանակ։ Արևելքում սպասվում է 17 սնդիկի սյուն, առավոտյան ժամերին կգերազանցի մինչև 27 աստիճան տաքություն։ Սպիտակում սպասվում է 14-ից 26 աստիճան տաքություն, այստեղ նույնպես արևային եղանակ է։ Ստեփանավանում սպասվում է 14 հերեկը մինչև 27 աստիճան տաքություն, օրվա երկրորդ կեսին հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Վանաձորում սպասվում է 17-ից 29 աստիճան արևային եղանակ և Երևանում 21-ից 32 աստիճան կրկին արևային եղանակ։ Այսօրվա համար նախատեսել էի այսքանը, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։